Գյումրիի պարագայում ցանկացած ուղղություն, որ նախկինում չվերջ չի եղել, լինում է նոր ուղղություն, արտոնությունից են օգտվում, համ օդի տուրքը չեն վճարում։ Ծրագրից օգտվող ավիաընկերությունը առնվազն մի նոր ուղղություն պետք է ունենա Գյումրի, այսինքն Գյումրին պարտադիր է։ Անհատական ջանքի գործոնը էական եւ առանցքային է։ Ո՞րն է մեր քաղաքականության իմաստը։ Կառավարությունը երկու քայլ անում է, մեր ակնկալիքն է, որ դիմացից կամ իրավաբանական կամ ֆիզիկական անձը մի քայլ անի։ Դա շատ կարևոր բան է։ Այսինքն զարգացման տրամաբանությունն է դա, որովհետև կառավարությունը քայլ անի, քայլ անի, քայլ անի, դիմացից քայլ չլինի։ Մենք այդպես ծրագրեր ունենք։ Իրականացվում են, շահառուներ ունեն, արձագանք ունեն, էֆեկտ չունեն։ Մեր ամբողջ խնդիրը մարդու ակտիվացման մասին է, խթաններ տալու մասին է, անհուսալի վարկերի ծրագիրը դրա մասին է, համընդհանուր հայտարարագրման համակարգը դրա մասին է, ինտենսիվ այգիներ եւ այլն, գրեթե բոլոր ծրագրերը հենց սրա մասին է եւ ընդհակառակ այն ծրագրերը, որ այս տրամաբանություն չունեն, մենք կամաց-կամաց պետք է հրաժարվենք այդ ծրագրերից։